Ագրարմարկտ Ավստրիա պետական գործակալության խոշոր եղջերավոր կենդանիների համարակալման և հաշվառման ծրագրի պատասխանատուները Երևանում են։ Էկոնոմիկայի նախարարության, գյուղատնտեսական ծառայությունների կենտրոնի և սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ներկայացուցիչների հետ քննարկելու Հայաստանում այդ գործընթացում առկա խնդիրները։ Այսօրվա աշխատաժողովի նպատակն է վերհանել ներկայումս կենդանիների համարակալման և հաշվառման ծրագրում առկա խնդիրները, որոնք հրատապ լուծում են պահանջում, և մեր հետագա ջանքերը ներդնել, որպեսզի այդ խնդիրները արագ լուծում ստանան։ Փոխնախարար Շիրվանյանի խոսքով ընդամենը մեկ տարի առաջ ներդրված ծրագիրը հաջողել է։ Իհարկե եղել են և դեռ կան խնդիրներ, որոնք նախարարության աշխատակիցներն ու Քարտ հիմնադրամի մասնագետները պարբերաբար քննարկում և լուծում են։ Կարող ենք արձանագրել, որ այո, այս պահին Հայաստանի Հանրապետությունում խոշոր եղջերավոր կենդանիների ամբողջ գլխաքանակը համարակալված է և հաշվառված։ Իհարկե, որպեսզի այս համակարգը լինի կայուն և շարունակական, պետք է նաև գործի էլեկտրոնային համակարգը կենդանիների հաշվառման, որը որ այս պահին նույնպես ներդրված է։ Հիմա արդեն քննարկում են ներդրված համակարգում հաշվառված կենդանիների գլխաքանակի մուտքագրման գործընթացի շարունակականության ապահովման հարցերը։ Եթե կենդանուն մտցնում ենք համակարգ, ապա դուրս գալուց անպայման պետք է այդ կենդանին հանվի համակարգից։ Եվ այդ շարունակական բնույթ կրելու ամենամեծ պատասխանատուն պետք է լինի անասնաբուժը, որը գրանցում է կենդանուն և որը պետք է գրանցումից հանի կենդանուն։ Միջազգային փորձագետների հետ քննարկվում են նաև օրենսդրական բարեփոխումների, անասնագոմում իրականացվող ստուգումների, անասնատերերի իրազեկման մակարդակի բարձրացման և այլ հարցեր։ Ավստրիական զարգացման գործակալության երևանյան գրասենյակի ղեկավար Կլաուս Կապերի խոսքով այս ծրագիրը Հայաստանի և Ավստրիայի արդյունավետ գործակցության վառ օրինակներից է։ Ավստրիական զարգացման գործակալությունը հպարտ է ծրագրի հաջողությամբ, քանի որ այս համակարգը հնարավորություն կտա հետևել կենդանիների տեղաշարժին, հիվանդություններին, վերահսկողություն սահմանել անասնաբուժական ծառայությունների նկատմամբ, արդյունքում երկրում ունենալ կենդանական ծագման մթերքների հետագծելիություն։ Հայաստանի Հանրապետությունում կենդանիների համարակալման և հաշվառման համակարգի ներդրում ծրագիրն իրականացնում է Գյուղատնտեսական ծառայությունների կենտրոնը Հայաստանի Հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ։ Ծրագրին ֆինանսական ու տեխնիկական աջակցություն է տրամադրել Ավստրիական զարգացման գործակալությունը Քարտ հիմնադրամի միջոցով։ Ծաղկանուշ Միրզոյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։